դառնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Տիկին Ադամյան արդեն 40 օր եւ ավել է Հայաստանն ու Արցախը պատերազմում են թշնամի երկրների դեմ, ինչու հարկ համարեցինք հենց այս փուլում նաեւ ձեզ հետ զրուցել, որովհետեւ մենք տեսանք, որ թշնամին մինչեւ անգամ օգտագործում է այսպես ֆոսֆորային զենքեր, դուք հիմա առավել մանրամասն կբացատրեք ինչի մասին է խոսքը, ինչի արդյունքում մենք տեսնում ենք, որ բավականին անտառածածկ տարածքներ են այրվում Արցախում, կխնդրեմ ներկայացնեք սա ինչ է իրենից ներկայացնում եւ արդյոք սա բնապահպանական մեծ խնդրի առաջ է մեզ կանգնեցնելու։ Գիտեք, ես կուզենայի սկզբից անդրադառնալ այն խնդրին, որ ընդհանրապես պատերազմը ինքը այն նոր զինատեսակներով, որ մենք հիմա ունենք, որ երկրները իրենից ներկայացնում է լուրջ բնապահպանական խնդիր։ Եվ առաջին հերթին այդ խնդիրը անդրադառնալու է կլիմայական փոփոխությունների, բազմաթիվ աշխատանքներ կան այս առումով, որոնց մեծ օրինակ անդրադարձ է եղել սիրիական պատերազմին, թե ինչպիսի զենքեր են այնտեղ կիրառվել եւ ինչպես դա կարող է ազդել շրջակա միջավայրի եւ գլոբալ կլիմայական փոփոխությունների վրա։ Պատերազմը ինքը այս ռեսուրսներով, այս զենքերով, որ հիմա կան աշխարհում, ինքը լուրջ խնդիր է, շատ լուրջ խնդիր է բնության եւ շրջակա միջավայրի համար։ Անդրադառնանք մեր ուրեմն արցախյան դեպքերին, ցավալի դեպքեր են, իհարկե բոլորս հասկանում ենք, որ դնում ենք բոլոր մեր ներուժը հաղթանակի հասնելու համար, բայց թշնամին այդ ներուժը մի այլ կերպ է հասկանում եւ փորձում է կիրառել Հայաստանի եւ Արցախի, մասնավորապես Արցախի դեմ, այսպես ասեմ, ուրեմն զենք, որը արգելված է տարբեր կոնվենցիաներով, եւ սրա մասին բնապահպանները արդեն ահազանգել են նամակերտել տարբեր միջազգային կազմակերպությունների, շուրջ 50 բնապահպանական կազմակերպություններ միացել են եւ նամակ են հղել, սոս նամակ, որը խնդիրն է բարձրացնում եւ նկարագրում է, թե ինչ է կատարվում Արցախում, ինչ է կատարվում Արցախում։ Ֆոսֆորային զենքը ուրեմն թունավոր մի զենք է, որը առաջացնում է թունավոր նյութերի առկայություն ուրեմն շրջակա միջավայրում, որոնք երկար ժամանակ կարող են մնալ շրջապատում։ Ֆոսֆորային զենքը մի զենք է, որը այրում է ամբողջ շրջապատը, վնաս է հասցնում առաջին հերթին իհարկե մարդուն որպես մի գործոն, որը կազմում է շրջակա միջավայրը, մենք արդեն գիտենք, որ մահացության դեպքերը ֆոսֆորային զենքից բավականին շատ է, եթե դուք չունեք պաշտպանիչ միջոցներ, դա այրվածքներն են, դա թունավոր գազը, երբ որ գնում է դեպի շնչուղիներ, առաջացնում է ուրեմն թունավորում, նաև կարող է պարալիզացում առաջացնել, ես չգիտեմ այդ ֆոսֆորի հետ իրանք նաև ինչ են օգտագործում, որովհետև մենք չունենք այս պահին որևէ փորձագիտական տվյալներ, լուրջ փորձագիտական տվյալներ, դա իրապես հնարավոր չէ այս պայմաններում, որտեղ հիմա պատերազմ է գնում, բայց հետագայում երբ որ տարածքները ձերբազատվեն պատերազմից, կարծում եմ կարելի է լուրջ փորձագիտական ուսումնասիրություն անել ու հասկանալ, թե այդ ֆոսֆորային զենքը ավելի լուրջ հասկանալ, ինչ կոնկրետ մեր տարածքում ինչպիսի ազդեցություն ունեցավ։ Դրանք ուրեմն մարդու հետ կապված այրվածքներն են, դրանք ուրեմն թունավորումն է օրգանիզմի եւ նաեւ ես ձեզ պետք է ասեմ, որ երկար ժամանակ արդեն շեշտեցի, որ ինքը մնում է շրջապատում։ Մենք տեսանք, թե ինչպիսի ուրեմն հրդեհներ առաջացան Արցախի հանրապետությունում, բավականին անտառներ այրվեցին եւ սա էլ դրա հետևանքն է ֆոսֆորային զենքի, եւ եթե գլոբալ վերցնենք այս ամեն ինչը, ինչ որ մենք տեսնում ենք, սա լուրջ եւ սա պետք է լուրջ ընկալեն նաեւ միջազգային հանրությունը։ Ես զարմանում եմ ուղղակի, սա մի զենք է, որը արգելված է օգտագործման համար եւ մեզ համար առնվազն զարմանալի է, որ եւ մարդու իրավունքների պաշտպանը եւ բնապահպանները բավականին ակտիվ բնապահպանական կազմակերպություններ, երբ որ դիմեցին միջազգային կազմակերպությունների, պատշաճ արձագանքը կա, բայց այդ ինչ որ մենք սպասում ենք, պատշաճ արձագանք ուրեմն չի նկատվել որևէ
միջազգային կազմակերպության կողմից։ Հասկանում եք, սա արդեն լուրջ խնդիր է, որ Աստված ոչ անի, իհարկե, եթե այդ արձագանքը չկա, թշնամին կրկնի դա կրկնապատի մեր բոլոր բնապահպանական խնդիրները հետ է։ Սա գիտեք, երբ կերևա այն ժամանակ, երբ որ պատերազմը ավարտվի ու կփորձենք վերականգնել այդ տարածքները, փորձել այնտեղ ուրեմն ապրել, կենսակերպ ստեղծել, այդ ժամանակ մենք կզգանք, թե ինչպիսի խնդիր։ Մենք կհասկանանք այս ծանր վիճակը ավելի շատ, երբ որ պատերազմը կավարտվի ու մենք կանդրադառնանք կյանքին, կփորձենք այստեղ ապրել, կենսակերպ ստեղծել, այն ժամանակ պետք են մեզ փորձագետներ, որտեղ մենք կհասկանանք, թե ինչքանով է աղտոտված Պերիշեփը, ինչքանով է աղտոտված շրջակա միջավայրը, ինչպիսի ազդեցություն դա ունեցավ կենդանական աշխարհի վրա։ Դուք գիտեք, որ Արցախը հրաշալի մի տարածք է, որտեղ միգրացիոն ճանապարհներն են անցնում, որտեղ կարմիր գրքային կենդանիներ կան։ Մենք դրա մասին մեր նամակում գրել ենք, չեմ ուզում կրկնվել, բայց փաստը մնում է փաստ, որ լուրջ խնդիրների առաջ պետքա կանգնենք պատերազմից հետո եւ լուրջ պետքա վերաբերվենք այս նպահպանական խնդիրներին, որոնք արդեն իսկ ակնհայտ են եւ նաեւ ուզում եմ անդրադառնամ նրան, որ այս զինամթերքը, որով որ հիմա կռվում են պատերազմի ժամանակ տարբեր պետություններ, նաև նկատի ունեմ Արցախի պատերազմը, ինքը նորագույն զինամթերք է, ամեն ինչ մենք չգիտենք, ով ինչ է օգտագործում, ինչ քանակությամբ, եւ պետք է անպայման դրան էլ անդրադառնանք ու հասկանանք, որ դա էլ լուրջ բնապահպանական խնդիր է առաջացնելու, ոչ միայն ֆոսֆորային զենքը, այլ ընդհանրապես ինքը պատերազմը Իրանով եւ այս նոր զինամթերքով։ Տիկին Ադամյան, դուք ասացիք միջազգային կառույցներ, բայց միջազգային կառույցներն անհաղորդ են մինչև անգամ, երբ Արցախում երեխաներ են քաղաքացիական։ Ես ձեզ չեմ լսում։ Տիկին Ադամյան, երբ ասում եք, որ միջազգային, այսպես ասենք, կառույցները պետք է արձագանքեն բնապահպանական, բայց մենք տեսնում ենք, որ մինչև անգամ այդ միջազգային կառույցներն անհաղորդ են, երբ Արցախում երեխաներ են այսպես զոհվում, մարդիկ են զոհվում, խաղաղ բնակիչներ։ Մենք ինչ սպասենք այդ միջազգային, այսպես ասենք, կառույցներից։ Գիտեք, մենք եւ մարդու իրավունքների պաշտպանը եւ մնացած պատկան մարմինները եւ մենք որպես բնապահպաններ մենք մեր պարտքը կատարել ենք։ Մենք դիմել ենք իրենց սպասելիք, ինչ սպասելիքի մասին է խոսքը, երբ որ սկսվեց պատերազմը, երբ որ Հայաստանի Հանրապետությունը ասեց, որ Արցախում եւ Արցախի Հանրապետությունը հայտարարեց, որ նման զենքեր են կիրառվում, որ տերորիստների մեծ խմբեր են մտնում, մենք զգացինք այդ միջազգային կազմակերպությունների ուրեմն անդրադարձը շատ թույլ էր, հասկանում եք, այսպես անդրադարձ համարյա չկար եւ չկա է եւ հիմա կարող եմ ձեզ բացատրել, թե ինչու նաեւ բնապահպանական կազմակերպությունները նման անդրադարձ չեն ունենում, ասեմ ձեզ ինչի, որովհետեւ նրանք բոլորը լուրջ կապ ունեն այդ միջազգային այսպես կոչված ճակերտավոր իրավապաշտպան կազմակերպությունների հետ եւ ֆինանսավորվում են տարբեր երկրներից եվրոպական, որոնք իրենց ուրեմն թուլամորթությունը արդեն այս հարցում ցուցաբերել են եւ մենք դա տեսել ենք, թե ինչպես են իրենք վերաբերվում Արցախում պատերազմին, ինչպես են իրենք արձագանքում, երկու խոսքով խնդրում ենք կասեցնել, խնդրում ենք, չասեմ պահանջում ենք, կասեցրեք պատերազմը, մենք շատ մտահոգված ենք, այս է իրանց խոսքերը, եւ այդ նույն բնապահպանական կազմակերպությունները սնվում են այդ երկրներից, եւ նրանց քաղաքական դիրքորոշումը պետք է համակերպվի նույն երկրների քաղաքական դիրքորոշման հետ, եւ զարմանալի չի, որ նրանք չեն կարողանում, ուրեմն, այսպես լիաթոք արձագանքել բոլոր այն նամակներին, բոլոր այն կոչերին, որ արվում է ուրեմն պատկան մարմինների կողմից։ Սա զարմանալի չի, պարզ է, որ եթե ՄԱԿ-ի գրասենյակը, UNICEF-ը եւ այլ հզոր խոշոր կազմակերպություններ, օրինակ ես այսօր շատ հետաքրքիր բան եմ այսօր տեսել, ՄԱԿ-ի գրասենյակում նկարել էին մի ծառ, որը սիմվոլ է կանանց իրավունքների, թե ինչ-որ տենց բան նայեք, տեսեք, մենք այս սառն ենք աճեցրել եւ տակը մեր հայ օգտատերերի կոմենտները, որտեղ գրում են, որ երեխաներ են զոհվում, մարդիկ են մահանում, լուսինն է աղտոտվում
Ինչու չեք արձագանքում, ինչու որևէ անգամ ձեր կայքում մենք չտեսանք նման գրառում։ Այո, մեր օգտատերերը անդրադարձել են դրան։ Սա է իրենց արձագանքը եւ ակնկալեն, որ այդ կազմակերպությունները ձեռք կմեկնեն եւ կփորձեն ինչ-որ բան անել։ Ես կարծում եմ, այս պայմաններում դա ուղղակի անիրական։ Տիկին Ադամյան, եւ ի վերջո Արցախը իհարկե ոչ միայն այսպես ասենք, հա բնապահպանական աղետից ինչպես ենք դուրս բերելու, բայց քանի որ դա հենց ձեր այսպես ասենք մասնագիտական տիրույթում է, մենք կարող ենք արդյոք Արցախը պատերազմից հետո լիարժեք դուրս հանել բնապահպանական աղետի գոտուց։ Իհարկե կարող ենք, բայց դրա համար ժամանակ է պետք, շատ ժամանակ, բայց պիտի հասկանանք, որ կարող ենք դա անել, հնարավոր է դա անել, ժամանակահատվածը մեծ է լինելու, եթե իմ կարծիքն է սա անձնական, սա գուցե փորձագետներ այլ կարծիք հայտնեն, 10 տարի եւ ավելին է պետք, որպեսզի այդտեղ իրավիճակը լավանա։ Բնապահպանական առում մենք կարող ենք շենքեր կառուցել, խնդիր չկա, կարող ենք ասֆալտապատեր, ինչ-որ տարածքներ, մարդիկ գնան վերադառնան, բայց բնապահպանական առումով 10 տարի եւ ավելին մեզ ժամանակ կպահանջվի, որ լիարժեք ունենանք այն Արցախը, որ մենք ունեինք։ Շնորհակալություն Տիկին Ադամյան։